Սիրելի ապարանցիներ, նախուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այսպիսի ջերմ ընդունելության համար։ Եվ Էս կարոզարշավը ինչա ցույց տալի, ժողովուրդ, սա ուղղակի քաղաքական համախոհության կամ համակրանքի հարց չի։ Այս կարոզարշավը եւ այս ընթացքում տեղի ունեցածը երեք արմավիրում այսօր Արագածոտնի մարզում ցույց է տալիս, որ Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է, կարգախոսը դա օթիտ չի։ Այստեղ քաղաքական համախոհության խնդիր չի։ Սա իսկապես սա մի իրավիճակ է, երբ որ ժողովուրդը ունի իր իշխանություն, այդ իշխանության նկատմամբ կարող է քննադատություն ունենալ, զայրանալ, դժգոհ լինել, բայց այդ դժգոհությունը այնպիսին է, ինչպիսին մենք մեր ընտանիքներում դժգոհ ենք լինում մեր ընտանիքի անդամից, մեր որդին կարա մի բան նչանի, սխալվի եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ այսօրվա այս կարոզարշավը այդ է ցույց տալիս, որ դժվարությունները մեր միասնությունը ուժեղացնում են եւ հզորացնում են։ Ուրեմն արդեն մի քանի ժամ որոշակի շրջանում, Հայաստանի որոշակի շրջանակներում խոճապատիրում, ինչի, որովհետև ես Թալինում արեցի շատ կարևոր հայտարարություն եւ մի քանի անգամ զգուշացրի, որ իմ հայտարարությունը կոնտեքստից չկտրեն։ Ես ինչ ասացի, ասեն ինչ հիմա կասեմ, վերաբերվում է կապ չունի ֆիզիկական կամ որևէ այլ բռնության հետ։ Սա ընդամենը կապ ունի քաղաքական դիրքորոշումների կամ քաղաքական մանդատի ճշգրտման հետ։ Եվ էլի եմ ասում, որ այո, ժողովուրդը մեզնից դժգոհ է Թավիշի համար։ Ժողովուրդը մեզնից դժգոհ է, որ մենք 2018 թվականից հետո կադրային ջարդ չիրականացրինք եւ բազմաթիվ ապաշնորներ մնացին իրենց տեղերում, քիչի, եւ այսօր էլ փորձում են ընտրություններից առաջ քաղաքացիների նկատմամբ ապօրինի հարկադրանքի մեթոդներ կիրառել, չգիտեմ, վարչական սպառնալիքներ կիրառել, եւ ես այդ համատեքստում ասցի հետեւյալը, որ բոլոր են համայնքի ղեկավարները, ովքեր այդպես վարվում են, ընտրություններից հետո պետք է հրաժարական տան եւ հեռանան բոլորը առանց բացառության։ Եվ եթե սրա համար, էլի եմ ասում, սրա համար չլինեն անհրաժեշտ իրավական մեխանիզմներ, ուրեմն գործիք կդրվեն քաղաքական մեխանիզմները, ես այսօրվանից ասում եմ, որ հունիսի 21-ից սկսելու է ժողովրդական պայքար բոլոր այն քաղաքապետերի, այն պաշտոնյաների նկատմամբ, թեկուզ մասնավոր հիմնարկների, ովքեր այս օրերին փորձում են, ասում են, դե գիտես ինչ, ես մեկին չընտրես, դե ճիշտ է, դա լավ չի լինի, քեզ համար եմ ասում եւ այլը։ Հունիսի 21-ից բոլոր այդ պաշտոնյաների պաշտոնանկության գործընթացը շարունակվելու է, եւ ժողովուրդ այո, դա բացելեմ ուզում ընդգծել առանց բռնությունների, առանց ապօրինությունների, եւ այո, դա մենք անվանելու ենք քաղաքական եւ ժողովրդական վենդետա, դա անվանելու ենք կադրերի ջարդ, եւ բոլոր ապաշնոր պաշտոնյաները պետք է հեռացվեն պետական կառավարման համակարգից, որոնք վերջին 3 տարիներին Հայ Միչայլոց, դեթել եմ ուզում ասեմ, դուք հիմա հարց կտակ, բա կասեք, բա խիչ ես միջև հիմա անե։ Մի պարս պատճառով, որ 2018 թվականի հեղափոխության ժամանակ ես խոստացա ձեզ եւ ասացի, որ կադրային ջարդ չի լինելու, վենդետա չի լինելու, եւ դա արել եմ ձեզ տված խոստումը պահելու համար, ժողովուրդ ջան, ձեզ տված խոստումը, դե հիմա եղել եք, խոստումը տվել եմ, պետք է կատարեմ, պայմանը դրել, այդ պայմանը կատարել եմ, եւ հետեւաբար թող
խոճապ չտարածեն, թող չգիտեմ, սկսել են դիտորդներին բողոքել ես անել, բայց չհասկացա, ես ամիսներով ատելության քարոզ եք տանում, դու այդ դավաճաններ մեր հասցեին ինչ ասեց, բայց այդ որ ասում եք դավաճան, բայց այդ որ ասում եք գնդակահարություն, բայց այդ որ Բաղրամյան պողոտայում գնդակահարության տեսարաններ եք ցուցադրում, բայց որ մեկը կա միատ վախկոտը, որ ասում է դուելի կհրավիրեմ, բայց դուելը ինչ է, դու հայ ժողովրդին ես դուելի հրավիրում, բայց բռնության կոչ, հա, ասում է զենքի տեսակնել ընտրի, բա որ ես էլ ասեմ, դու լավ էլ հանկարծ ասեմ, ընդունում եմ զենքի տեսակնել, ընդունում եմ, կանչում եմ, այստեղ ճակատից շարում եմ, պետք է ասեք բռնություն, հա, պետք է ասենք բռնություն, այ մարդասպաններ, այ մարդասպաններ, այո, լինելու է քաղաքական վենդետա, այո, լինելու է կադրեինջար, եւ զգուշացնում եմ բոլոր են համայնքների ղեկավարները, ովքեր այսօր սպառնալիքներ և ապօրինություններ սեփական ձեռքերով վզներից բռնել եմ, դուրս եմ շպրտելու սեփական ձեռքերով, շարքման նոր առիթ ենք գտել, ես ասում եմ մեր գերեվարված եղբայրները, ասում եմ Բաքվի բանտերում պայքարում են Հայաստանի ազատության, Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի քաղաքացիության եւ անկախության համար, ասում են վարչապետն ասելա ոչինչ, թող բաները գերիները երկու ամիս էլ սպասեն, ով ասում Սերժիկը թեմայակ դեր, հա, Սերժիկը էլի մեյդան անգել, ասում եմ ես նախ մի րոպե նախ պարզաբանեմ, ես Ջորջան, նույնիսկ են գերիները, որ երկու ամիս առաջ վերադարձել են, իրանք երկու-երեք ամիս ուշացումով են վերադարձել, մեկ էլ Սերժիկը ասում է թող սպասեք մի հատ բառացի մեջ բերեմ, հա, ինչ ասում Սերժ Սարգսյանը, Սերժ Սարգսյանը լավ աստի, կեսա դրանեք անդրադառնում, ասում է թող իրա որդուն տա գերիներին վերադարձնի, մի հատ էլ որդուս մասին խոսելիս ասում է Աշոտիկը, Սերժիկ, Սերժիկ, դու իմ զինվոր որդուն Աշոտիկ անելու ասելու իրավունք չունես, այդ տղա, դու Միշիկի հետ ես սփոթում, թե ում հետ ես սփոթում, այ Սերժիկ, երկրորդը քեզ որպես պաշտոնական սուտինյոր երկար տարիների և տրաֆիկինգի մասնագետ, ասում եմ համաձայն եմ և Ալիևին էլ պաշտոնապես ասում եմ, որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց, պաշտոնապես ասում եմ, որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց, և Սերժիկ և Քոչարյան, որպես բարդ առնել ծախելու մասնագետներ, ձեզ լիազորում եմ, բանակցել ես գործով, մեջը մի քանի հազար դոլար էլ, որ աշխատեք, կարծում եմ ձեր լապհամանին շատ պատե հավելցուկ կլնի, ասում եմ որպես երկար տարիների տրաֆիկինգի մասնագետ գերիներ ենթադրում եմ, որ այդ բառապաշարն եք օգտագործում, ենթադրում եմ, որ գերիներ առնել ծախելու մեծ փորձ ունեք, տալիս եմ որդուց բոլոր գերիների դիմաց,
Pastonapes Hatarumem, Alievin, Bolorin, Karmir Khachin, Yev Serchikin, Yev Robikin, Asumem, Vorpes, Martu Arefri, Yerkar Tarineri Masnaket, Erkusit Liazorumem, Pastonapes, Manaxel Astemayov, Asum. Հանկարծ չմտածեք էմոցիոնալ բան եմ ասում, ասում եմ պաշտոնապես, գնացեք բանակցեք այս սուցինյորներ եւ այ գերիներ առնել ծախելու մասնագետներ, գնացեք եւ բանակցեք, պաշտոնապես սպասում եմ ձեր պատասխանին։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը գնում է միասնական ընտրական տեղամաս եւ անվերադարձ պատմար պատմության աղբանոցն է նետում ռոբիկներին, սերժիկներին, նրանց սպասարկող բոլոր պաշտոնյաներին, պետական կառավարման մարմիններում, տեղական ինքնակառավարման մարմիններում, դպրոցներում, մանկապարտեզներում, այո, քաղաքացին պետք է գնա Եվ քվյարկի հոգուտ կադրային ջարդի, այո քաղաքացին պետք է գնա, եւ քվյարկի հոգուտ զանգվածային հրաժարականների եւ հերացումների, այո քաղաքացին պետք է գնա, եւ մեզ տված թավշա մանդատը պետք է փոխարինի պողպատե մանդատով։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովին, եւ խնայում եմ բոլորի առաջ։ Եվ ուրեմն, եւ ուրեմն Ապագակա Չէ, դուք պետք է ասեք կա ապագա։ Եվ ուրեմն, ապագակա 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 Շնորհակալ եմ։